Հացահատիկային գործարքն ավարտվեց Օդեսայից դուրս է եկել թուրքական դրոշի ներքո նավարկող վերջին նավը։ Reuters գործակալությունը հայտնում է, որ հացահատիկային գործարքը 2022-ի հուլիսի 22-ին ստորագրել էին Ռուսաստանի, Թուրքիայի, Ուկրաինայի և ՄԱԿ-ի ներկայացուցիչները։ Թուրքիայում տնտեսական ճգնաժամը խորանում է, հայտնի է դարձել, որ այդ երկրում բենզինի գինը բարձրացել է միանգամից 20%։ Հիմա 1 լիտր բենզինի համար Թուրքիայի քաղաքացիները կվճարեն 1.5 դոլար։ Վառելիքի թանկացման որոշումը կայացրել է կառավարությունը։ Նշենք, որ այս տարվա սկզբից Թուրքիայում վառելիքն արդեն թանկացել էր ավելի քան 60%։ Երկիրը տնտեսական ճգնաժամից փրկելու համար Էրդողանը ճանապարհվել է Պարսից ծոցի երկրներ։ Նախատեսվում է 50 միլիարդ դոլարից ավելի ներդրումային համաձայնագրերի ստորագրում։ Ադրբեջանը մտադիր է Ուկրաինային տրամադրել 7 միլիոն 600 հազար դոլարի մարդասիրական օգնություն։ Իլհամ Ալիևը արդեն ստորագրել է կարգադրություն, ըստ որի Ադրբեջանի նախագահի պահուստային ֆոնդից էներգետիկայի նախարարությանը հատկացվող գումարը տրամադրվելու է էլեկտրական սարքավորումներ գնելու և Կիև ուղարկելու համար։ Աշխարհում աճում է աղքատության շեմին գտնվող մարդկանց թիվը։ ՄԱԿ-ի զեկույցի համաձայն ընդհանուր առմամբ աղքատության շեմին է գտնվում մոտ 1 միլիարդ 65 միլիոն մարդ։ Այդ թիվն աճում է, ՄԱԿ-ի զարգացման գործակալության ղեկավարը զգուշացրել է, աշխարհի 52 երկրներ գտնվում են պարտքային փոսի մեջ, որը քիչ հավանական է, որ կհաղթահարեն առանց կողմնակի օգնության։ Եվրամիությունը նախատեսում է ավելի քան 45 միլիարդ եվրո ներդնել Լատինական Ամերիկայի երկրներում առաջին հերթին հազվագյուտ հողային նյութերի արդյունահանման, կանաչ էներգիայի և թվային տեխնոլոգիաների զարգացման համար։ Եվրահանձնաժողովի ղեկավարի խոսքով ներդրվող նախագծերի թիվը 135 է։ Խրիմի կամրջի վրա տեղի ունեցած արտակարգ պատահարի պատճառը ուկրաինական իշխանության իրականացրած ահաբեկչական հարձակումն է։ ՌԻԱ Նովոստիին ասել է Խրիմի խորհրդարանի ղեկավար Վլադիմիր Կոնստանտինովը։ Կոնստանտինովը պարզաբանել է, որ կամրջի երկաթուղին չի վնասվել Խրիմը, Ռուսաստանի հետ կապված է հյուսիսային միջանցքով, կա նաև լաստանավային ծառայության հնարավորություն, ուստի Խրիմը մեկուսացված չէ։ Մինչդեռ Ուկրաինայի ամտանգության ծառայության աղբյուրները ՌԲԿ Ուկրաինային հայտնել էին, որ Խրիմի կամրջի վրա գիշերային հարձակումը Ուկրաինայի զինված ուժերի ռազմածովային ուժերի և Ուկրաինայի ամտանգության ծառայության հատուկ գործողություն էր։ Twitter-ը փող է կորցնում գովազդի կրկնակի կրճատման պատճառով, հայտարարել է միլիարդատեր Իլոն Մասկը։ Twitter-ը ձեռք բերելուց հետո Մասկը պարբերաբար փորձում էր հանգստացնել գովազդատուներին, որոնք անհանգստացած էին թոփ մենեջերների պաշտոնազրկմամբ, աշխատողների զանգվածային հեռացումներով։ Սակայն այս ամիս Twitter-ի համար հայտնվել է նոր մրցակից Threads-ը, որը ստեղծել է Facebook Meta սոցկայքի սեփականատերը և մի քանի օրում ձեռք է բերել տասնյակ միլիոնավոր բաժանորդ։ Mazda-ն իր առաջին էլեկտրական մեքենան կթողարկի 2027-ին։ Ճապոնական ավտոարտադրողը մտադիր է 2028-ից մեծացնել այս տեսակի ավտոմեքենաների արտադրությունը։ Բացի այդ, ընկերությունը նպատակ ունի Toyota-ի հետ գործակցությամբ զարգացնել էլեկտրական մեքենաների կառավարման համակարգերը։ Երկաթուղային փոխադրումը Հայաստանում նվազել է սոտքի հանքը չշահագործելու պատճառով։ Նվազած ծավալն ամբողջությամբ փոխարինել դեռ չի հաջողվել, քանի որ հարավ-կովկասյան երկաթուղու համար սոտքից է ամենամեծ բեռնափոխադրումը։ Հանքից մատակարարումը Արարատի ոսկու կորզման գործարան Հայաստանում երկաթուղային ներքին բեռնափոխադրման գլխավոր երթուղին է ըստ ծավալի։ Հանքն անմիջականորեն սահմանին է, իսկ վերջին ամիսներին ադրբեջանական ստորաբաժանումները սոտքի շրջանում մշտապես խախտում են հրադադարը։ Հունիսին է հանքի շահագործումը դադարեցրել ռուսական Geoprominding Gold ընկերությունը։ Հարավ-Կովկասյան երկաթուղու գլխավոր տնօրեն Ալեքսեյ Մելնիկովն ասել է. «Սրտ-սրտ շփվում են Geoprominding Gold-ի գործընկերների հետ, որևէ դրական հեռանկարի դեպքում անմիջապես այդ մասին կտեղեկացնեն»։ Մասամբ բեռնափոխադրման անկումը փոխհատուցվել է շինարարական բումի, նաև Արարատում և Հրազդանում գործող գործարաններից ցեմենտի մատակարարման հաշվին։ Ավելացել է նաև հացահատկի և շաքարավազի ներմուծումը երկաթուղով։ Վերջին շրջանում Հարավ-Կովկասյան երկաթուղին սակայն ստիպված է եղել վերանայել փոխադրման սակագները արտարժույթի, այդ թվում շվեյցարական ֆրանկի նկատմամբ դրամի ամրապնդման պատճառով։ Միջազգային երկաթուղային փոխադրումների սակագները կապված են այդ արժույթի հետ։ Սակագների վերանայումը փորձել են հնարավորինս զգուշանել հաճախորդների շահերը չանտեսելու համար։ Իսկ աշխատակազմը Հարավ-Կովկասյան երկաթուղին չի պատրաստվում կրճատել սոտք Արարատ երկաթուղով փոխադրման դադարեցման պատճառով, անելու են ամեն ինչ բացասական հետևանքները նվազագույնի հասցնելու համար։
Իրանը Ռուսաստանի հետ էլեկտրաէներգիա կփոխանակի Հայաստանի եւ Վրաստանի տարածքով, Իրանի էներգետիկայի նախարարն է հայտնել։ Ալի Ակբար Մեհրաբյանի խոսքով, Իրանն ու Ռուսաստանը էլեկտրաէներգիա կփոխանակեն նաեւ Ադրբեջանի տարածքով։ Նա հավելել է, որ Իրանը ձգտում է էլեկտրաէներգիա փոխանակել որոշ հարևանների հետ առանց վճարելու։ Հուլիսի 1-ից բանկերը ֆիզիկական անձին աժութային վարկ այլևս չեն տրամադրում։ Հայաստանյան բանկերը շարունակում են աժութային ավանդ ընդունել, բայց վարկ չեն տալիս։ Այսինքն ֆիզիկական անձը ստացած վարկը նորից նույն բանկում աժույթ կդարձնի տարադրամի փոխարճակի տատանումից խուսափելու համար։ Մասնագետները բացասական են վերաբերվում դոլարով կամ եվրոյով վարկ տրամադրելուն, քանի որ քաղաքացին աժութային գծերից օգտվելու հնարավորություն չի ունենա, իսկ դրա հետևանքով վարկի համար ավելի շատ տոկոս կվճարի, քան դրամով վճարելու պարագայում։ Տանաբեռնվածությունը կարա տատանվի շատ ուժեղ, կախված փոխարժեքից։ Պարկերացեք, ասեք 10,000 դոլար վարկ եք վերցրել։ Հիմա ամեն ամիս դուք ենթադրենք 100 դոլար սպասարկում եք տալի, վճարում եք, ասենք, մայր գումար, գումարած անույթ է պեկ վերցրել, մայր գումար, գումարած տոկոս եք տալի։ Հիմա մի ամիս կարող ենք լինի 38,000 դրամ։ Հանկարծ փոխարժեքը արժևորվեց, ասենք, կդառնա 50,000 դրամ, արժևորվեց, կդառնա 23,000 դրամ։ Երևանի մի քանի վարչական շրջանում վերջին օրերին աղբահանությունը նորմալ չի կատարվում։ Գագիկ Շամշյանն է նկարահանել Արաբկիր վարչական շրջանի Մամիկոնյանց 36 կոտորակվեց շենքի բակի կուտակված աղբը։ Նույն վիճակն է նաև մի քանի այլ տեղերում։ Աղբահանության մասին գործակարգավարական խորհրդակցության ժամանակ խոսեց փոխքաղաքապետը, ասաց պետք է երևանցիներին տեղեկացնել, թե որն է պատճառը։ Այս պահին էլ դեռևս վիճակը բարվոք չէ։ Կամո Արեյանը ասաց, որ սրված վիճակի պատճառը հիմնականում տեխնիկան է։ Պահանջելու տնօրինությունից, բոլորիս ջանքերից, որ ժամանակացույց սահմանվի, փչացած տեխնիկան վերադարձնելու երթուղին էր։ Տեխնիկայի շահագործման կիրառման նկատմամբ փսկողությունը պետք է խստացվի եւ ամենօրյա սպասարկում իրականացվի, որ ժամանակից շուտ շարքից դուրս չգա։ Առնվազն 10 տարի պետքա ծառայեր եւ այս փչանալու բանը իր, այսպես ասած, ցուցանիշը շատ տենց մեծ մտահոգությունների տեղիք է տալիս։ Իհարկե սա առաջինը հենց զուտ տեխնիկայի որակի մասին, երկրորդը թե ինչպես են վարվում այդ տեխնիկայի հետ, այդ մասով է պետք է քննարկենք, հասկանանք։ Տիգրան Ավինյանը հանձնարարեց հրատապ գնել անսարք տեխնիկայի շարժիչները։ Առաջիկա օրերին փողոց դուրս կգա հավելյալ 4 մեքենա։ Հետագա զարգացման պլան ունենանք, անկախ այս առկա, այսպես ասած, դժվարություններից, որոնք որ վստահաբար ինչ-որ մի ժամանակում կլուծենք, բայց սա արդեն ահազանգ է նրա մասին, որ այս տեխնիկայով հեռու չենք գնալու։ Հասարակական տրանսպորտի համար երթևեկելի գոտիկ առանձնացվի նաև Գարեգին Նժդեհի փողոցում, հաշվեն առել երթևեկության խտությունը։ Հասարակական տրանսպորտին տալիս ենք առավելություն, դա իհարկե որոշ անհարմարություններ պատճառում է ավտոմեքենավարողների համար, այնուամենայնիվ սա է այն ճանապարհը, որով որ պետք է հասարակական տրանսպորտը զարգանա։ Տրանսպորտը պետք է լինի ամենաարագ տեղաշարժվողը Երևան քաղաքով, եւ հուսով եմ շատ-շատերս վաղ թե ուշ մեր ավտոմեքենաներից տեղափոխվելու ենք դեպի հարմարավետ եւ առանձնացված գծերով երթևեկող օնլայն վճարումներ հնարավորություն տվող ավտոբուսներ։ Քաղաքապետարանն ուսումնասիրում է, թե ինչ է հնարավոր անել Միասնիկյան պողոտայի մշտական խցանումը մեղմելու համար։ Հաշվի առնելով միջազգային փորձը, նախատեսվում է ձեռք բերել հատուկ տեխնիկա, որը հնարավորություն կտա ծանրաբեռնված երթևեկության ժամանակ լրացուցիչ գոտի ավելացնել հանդիպակաց ուղղության հաշվին, տեղաշարժելով բաժանիչ գոտու պատնեշը։ Կիրակի ժամը 19-ի սահմանում արտառոց դեպք է տեղի ունեցել Ռուբինյաց փողոցում։ Հնդիկ տղամարդը ընթացքի ժամանակ քարով հարվածել է եւ կոտրել 3-րդ համարի ման ավտոբուսի ապակին։ Վարորդը կանգնեցրել է ավտոբուսը եւ ուղևորների օգնությամբ բռնել տղամարդուն, որին հետո ոստիկանները տեղափոխել են բաժին։ Չեմ կարծում, իհարկե, որ ազգությունը այստեղ կարևոր է, բայց վստահ եմ, որ համապատասխան միջոցներ կձեռնարկվեն։ Մայրաքաղաքի գիշերային լուսավորությունը 1 ժամով կերկարացվի, քննարկում են հաջորդ տարվանից արտաքին լուսավորության ցանցն ամբողջ գիշեր վառ պահելու հարցը։ Thank you.